եւ հանրության համար ամենահետաքրքիր թեման դա Գյումրիի արտաքին տնտեսական գործունեության կենտրոնն է եւ ոչ միայն Գյումրիի, այլ ընդհանրապես արտաքին տնտեսական գործունեության կենտրոններ ունենալու գաղափարը։ Գաղափարը ի սկզբանե ծնվել է ընդհանուր մաքսային մարմինների աշխատանքը վերափոխելու, նոր շունչ տալու եւ տնտեսվարողների համար մաքսիմալ հարմարավետ եւ թափանցիկ գործառույթներ սահմանելու։ Այստեղ եթե կտեսնեք, սա այն ինչ որ ես ձեզ ցույց եմ տալիս, սա նախնական, այս ամեն ինչը դեռ ընդհանուր Հայաստանի մասշտաբով սա դեռ գաղափար է եւ վերջնական չի, բայց այս պահի դրությամբ նորից եմ գրկնում, սա հնարավոր է փոփոխման ենթակա լինի, սրանից միանշանակ է միայն Գյումրիի ԱՏԳ կենտրոնը։ Նախատեսում ենք ունենալ մի կենտրոն հյուսիսում, մի կենտրոն հարավում, նաեւ Երևանում կունենանք կենտրոն, որը կսպասարկի օթային ճանապարհով Հայաստան ներմուծված եւ Հայաստանից արտահանված բեռները, եւ ինչպես նաեւ ամբողջ հանրապետությունով միգուցե եւ ունենանք սպասարկման կենտրոններ, ովքեր կհեշտացնեն տնտեսվարողների գործը։ Եվ ուզում եմ ամենակարևորը նշել, մենք մինչև Գյումրիի ԱՏԳ կենտրոնի վերջնական բացումը, որը նախատեսված է ամենայն հավանականությամբ 2023 թվականը, որովհետև սա դեռ նախագծի փուլի մեջ է, մենք փուլ առ փուլ տարբեր փոփոխություններ եւ մաքսային գործառնությունների մեջ եւ վարչարության մեջ փոփոխելով հասնելու ենք մի կետի, որ պարտաճանաչ եւ իրենց գործունեությունը ճիշտ կազմակերպող տնտեսվարողները գրեթե առնչություն չեն ունենալու մաքսային մարմինների հետ։ Սա ինչ է նշանակում։ Նախ ես ուզում եմ անպայման նշել, որ այս ԱՏԳ կենտրոնների ստեղծումը հյուսիս հարավ եւ այլն ինքը նաեւ տեղավորվում է տարածքային համաչափ զարգացման ծրագրի շրջանակներում, սա ինքնանպատակ չի նաեւ։ Ամենակարևոր փոփոխությունները ես կուզենամ ասել, որ պատրաստում ենք մինչև 2023 թվականը ընդհանուր մաքսային համակարգում ունենալ, դա նախնական հայտարարագրման ինստիտուտի ներդրումն է, սա մեկ։ Ինչ է նշանակում նախնական հայտարարագրում։ Նախորդ սլայդերում ես երբ որ ասացի ռիսկերի կառավարման համակարգի աշխատում կանաչ կարմիր դեղին ուղիներով, դա խոսքը գնում է, երբ որ բեռը սահմանահատում է, գալիս ասում է, օրինակ Երևան, հայտարարագրում է ապրանքը եւ այդ ժամանակ նոր որոշվում է բեռը զննման կարիք ունի թե ոչ։ Ներդնելով նախնական հայտարարագրման ինստիտուտը, մենք այս ամբողջ ռիսկերի կառավարման համակարգը պատրաստում ենք տեղափոխել սահմաններ։ Այսինքն բեռը սահմանը հատելուց աշխատելու է ռիսկերի կառավարման համակարգը եւ հենց սահմանից պարզելինելու տվյալ ներմուծումը զննման կարիք ունի թե ոչ, եւ միայն այն բեռները, որոնք կանցնեն կարմիր ուղիով եւ զննման կարիք ունենան, իսկ մենք հասկացանք, որ դա ընդհանուր 7-8% է կազմելու, մնացած բոլոր բեռները սահմանից բաց են թողնվելու։ Այսինքն մենք մինչեւ 2023 թվական այս ամբողջ process-ը պետք է ունենանք եւ հասկանանք, որ միայն 7-8% բեռներն են, որ սահմանից ուղղորդվելու են ԱՏԳ կենտրոններ։ Այսինքն այն տնտեսվարողը, որը կներկայացնի ամբողջական փաթեթ, այն տնտեսվարողը, որը կլինի ազնիվ եւ մեր եւ պետհանդեպ, ինքը հնարավորություն է ունենալու սահմանից իր բեռը տանել ուր որ ուզում է եւ այլևս մաքսային մարմինների հետ բեռի տեսանկյունից առնչություն չունենալ։ Սա նախնական հայտարարագրի հետ կապված։ Գիտեք, որ ներմուծումների եւ արտահանումների հետ կապված կան բազմաթիվ թույլտվական փաստաթղթեր, դա կլինի ԱՑ-ի թույլտվություն, ՍԱՊԾ-ի թույլտվություն եւ այլն։ Այս ամբողջ փաստաթղթերի փաթեթը մինչեւ 2023 թվական վերանայվելու է, եւ բացի նրանից, որ միգուցե եւ կրճատման ենթակա լինի, նաեւ քննարկվում է որոշ փաստաթղթերի տրամադրման գործառույթի դելեգացիան մաքսային մարմիններին, այսինքն որ այս ամեն ինչը կատարվի մաքսային մարմինների կողմից, իսկ այն ինչ որ չի փոխանցի մաքսային մարմիններին, այս գերատեսչությունները ներկայացված են լինելու ԱՏԳ կենտրոններում, եւ մեկ պատուհան սկզբունքով տնտեսվարողը կենտրոնում կարողանալու է մեկ մուտքով ավարտել իր ամբողջ գործընթացը։ Եվ նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ այս բոլոր
ոչ սակագնային կարգավորման փաստաթղթերի հետ կապված հիմա իրականացնում ենք պրոյեկտ, որը բավականին առաջ են գնացել և 20 թվականի վերջին այս պրոյեկտը արդեն վերջացած է լինելու։ Այս ամբողջ փաստաթղթերի տրամադրման պրոցեսը անցկացնում ենք օնլայն հարթակ, այսինքն ստեղծվելու է և օնլայն վճարման համակարգ, և օնլայն դիմելու հնարավորություն, և շատ բեռներ, օրինակ մի ներմուծումով տնտեսարողին կարող է հարկավոր լինի մի քանի տարբեր գերատեսչության թույլտվություն մի դիմումով բոլոր գերատեսչության թույլտվությունների հնարավորություն է ունենալու տնտեսվարողը, որը էականորեն հեշտացնել է գործընթացը և թույլտվությունը ստանալով ավտոմատ կարողանալու է փակցնել մաքսային հայտարարագրին, այսինքն ֆիզիկապես որևէ գերատեսչություն գնալու կարիք այլևս չի լինելու, ամեն ինչը իրականացվելու է օնլայն հարթակում։ Եվ կուզեի նաև նշել, որ մենք արդեն մեկնարկել ենք Գյումրիի ԱՏԳ կենտրոնի շահարկումը, ինչպես գիտեք, 19 թվականի վերջին ավտոմեքենաների ամբողջ մաքսազերծումը տեղափոխվեց Գյումրիի ԱՏԳ, նախատեսվում է նույնպես փուլային եղանակով 20 թվականի հունիս-հուլիս ամիսներին արտահանումը ևս տեղափոխել Գյումրիի ԱՏԳ կենտրոն, սրա հետ կապված հավելյալ հայտարարություններ կանենք, թե ինչպես ենք անելու, որպեսզի մաքսիմալ հարմարավետ լինի տնտեսվարողներին, և նմանատիպ փուլային տեղափոխումով, որպեսզի լինի մաքսիմալ անցնցում, մինչև 2023 թվականի վերջ նախատեսում ենք ամբողջ գործառույթը տեղափոխել ԱՏԳ կենտրոնը, արդեն խոսքը գնում է հյուսիսային սահմանով ներմուծումներ և արտահանումներ իրականացնելու։ Եվ երևի ձեզ հետաքրքիր կլինի, կարող եմ, սա վերջին ինֆորմացիան է, որ ասելու եմ, ընդհանուր Գյումրիի ավտոմաքսատան գործունեության հետ կապված, ինչ տեղ ունեցավ 19 թվականի վերջին, մենք փուլային եղանակով ավտոմեքենաների մաքսազերծումը տարանք Գյումրի, սկսեցինք հոկտեմբեր ամսից, սկզբից հոկտեմբեր ամսին ձևակերպում էր մոտավորապես 200 մեքենա Գյումրիում, միջինում նոյեմբեր ամսին հասել էինք արդեն 500 մեքենայի, իսկ դեկտեմբեր ամսին միջինով, սա միջնացված թիվ է, մոտ 1000 մեքենա է մաքսազերծվել, եթե միջին թվից վերանանք, դեկտեմբերի վերջ մենք օրական կտրվածքով մաքսազերծում էինք մոտ 2000 մեքենա, դեկտեմբերի վերջին մենք արդեն անցել էինք 24 ժամյա ծառայության, երևի հետևել եք վարչապետի ուղիղ հանձնարարականի արդյունքում, մեկ օրվա ընթացքում անցան 24 ժամյա ծառայության, շատ ծանր էր, արդից օգտվելով նաև շնորհակալություն հայտնեմ բոլոր ընտեղի ծառայողներին, ովքեր բավականին պատվով մինչև դեկտեմբերի 31-ը ժամը 10-ը մինչև վերջին քաղաքացին դուրս չի եկել Գյումրիից, մաքսային ծառայողները չեն ավարտել իրենց աշխատանքը։ Նախնական հայտարարագիր ներկայացվել էր մոտավորապես 4500 հատ, եթե չեմ սխալվում, որից 3800-ի կարգին հունվար ամսին մաքսազերծեցին, այս պայդրությամբ փետրվար ամսին երեկվադրությամբ ոնց որ մի 80-85 ավտոմեքենա էր ձևակերպվել, արդեն իսկ նոր դրույքա չափերով։ Նորերով, այդ իսկ նախկիներից մնացած չկա։ Շուտ են վերել, չեն հասել մաքսազերծել, դիմել են, որ շանքեր տրամադրել։ Կան, որոշակի ավտոմեքենաներ կան, մենք ոչ միայն Հայաստանում, այլ նաև Հայաստան, մենք ինֆորմացիա ունենք, որ Հայաստանից դուրս էլ նման ավտոմեքենաներ կան, որոնք Հայաստան պետք է գային, ինչ-ինչ պատճառներով չեն հասել, հիմա տարբեր օղակներով փորձում ենք այդ հարցով զբաղվել, տեսնել, կարողանալու ենք օգնել, գիտեք, մենք ԵՏՄ պայմանագրով պարտավորություններ ունենք ստանձնած, և այդքան էլ հեշտ չէ, դա մեր միազնյա որոշելիքը չի, բազում հանդիպումներ ենք ունեցել քաղաքացիների հետ, մի քիչ քաղաքացիների պատկերացումն էլ է թյուր սրա հետ կապված, որովհետև շատ քաղաքացիներ մտածում են, որ կառավարությունը կարող է միանձնյա որևէ որոշում կայացնել, որ այս քանակ, օրինակ 1000 մեքենա կուտակված է, թույլ տանք ինդրույքաչափերով մաքսազերծել, բայց դա մեր կառավարության ձեռքում չի, մեր որոշումը չի, և եթե մենք նման հնարավորություն մեզ ընձեռնվի, այդ որոշումը պետք է կայացվի մնացած 4 ԵՏՄ անդամ երկրների կողմից, ևս մեզ պետք է թույլ տան, որպեսզի այս
մնացած ավտոմեքենաները կարողանան քին դրույքաչափերով մաքսասրցենք։ Իսկ նոր դրույքաչափերով քան մեքենաներ ծավալ չկան կարող։ Հա կանխատեսում է այս տարվա կանխատեսումը։ Տեսեք, դեռ քաղաքացիներն ու տնտեսվարողները իրենք էլ լավ չեն կողմնորոշվել։ Այսպես ասեմ, ունեցել ենք տարբեր հանդիպումներ տնտեսվարողների հետ, ֆիզիկական անձանց կողմից մաքսաձեռնումը շատ է թանկացել, այսինքն չեմ կարծում, որ ինչ-որ մեկին ձերք տա 3 տարուց հին ավտոմեքենա ներմուծել նոր դրիկաչափերով, բայց կազմակերպությունների պարագայում թանկացում էլի կա, բայց ընդունելի է, եւ այսպես ասած, քանի որ համն արդեն շատ քաղաքացիների մոտ ընկած է, փորձում են գտնել որոշ ճանապարհներ, թե օրինակ կոնկրետ որ ավտոմեքենաները, որ թվականի ավտոմեքենաները ձերք կտա, որպեսզի ներմուծեն եւ մաքսաձեռնեն նոր դրույքաչափերով։ Այս պահի դրությամբ մոտավորապես մի 80 մեքենա արդեն 15 օրվա ընթացքում մաքսաձեռնվել է, եթե պրոյեկտը ամսաօրա դառնա մոտ 150 մեքենա, որը մոտավորապես 15 թվականի չափականակներն է հասնում, 15000 մեքենա։ Նորել հինել բերում են, բնականաբար ձեռք է տալու նոր դրույքաչափերով միայն նորերը բերել, որովհետև այդ պարագայում ավելի փոփոխությունը մեծ չի, քանի որ խորանարդ սանտիմետրով է հաշվարկը կատարվելու ու տարեթվից ելնելով, ինչքան տարեթիվը հին, այնքան խորանարդ սանտիմետրի հաշվարկը ավելի բարձր սկսում է 2 եվրոից մինչև 4.5 եվրո հասնում, եթե չեմ սխալվում։ Ու հիմա օրինակ 2000 սանտիմետրը սովորական է մեքենան, ինքը մահրելի գումար է գալիս, մոտ 15-16000 եվրո գումար է գալիս միայն մաքսաթուրքը։ Նույն միասնական դրույքաչափերն են, ոչ մի տարբերություն չկա, ավտոսրահ կլինի, թե ինչ կլինի, պարզապես ավտոսրահները, քանի որ հիմնականում թարմ մեքենաներ են վերում եւ ՍՊ-ներով են վերում, այդ պարագայում թանկացումը շատ մեծ չի։ Ինքը արժեքի 20% չասեմ, բայց գիտեմ, որ այդ պարագայում ավելի քիչ է։ Եվ էլեկտրոմոբիլներով են քաղաքացիները շատ հետաքրքրված, որովհետև էլեկտրոմոբիլի թանկացումը էական չի, նախորդ տարի 10% է եղել, ինչպես հա իհարկե, հա բերում են էլեկտրոմոբիլի, չէ, բայց կարող եմ հանել, հետո փոխանցել։ Ներմուծման ժամանակ ոչ, չի հանվել, բայց ես գիտեմ, որ ազգային ժողովում դրա վրա աշխատում են։ Չէ, հանված չի, մենակ ԱՀՆ է դուրս եկած ներկառավարության որոշումով, էլեկտրոմոբիլների մաքսաթուրքը 10%-ից անցած տարվա դարձել է 15%, և բնապահպանական հարկ կա։